Սիրելի աշակերտներ, չորրորդ դասարան։ Ուսումնասիրում ենք գլուխ կոթուկներ խաղաքարերի գույներով, որտեղ մենք խաղատախտակին տեղադրված միևնույն գույնի խաղաքարերը ներկում ենք այնպես, որ ստացվի մատային դիրք։ Իհարկե, ինչպես տեսնում եք, երկու սպիտակ արքա կամ երկու սև արքա խաղատախտակի լինել չի կարող։ Մենք պետք է մտովի պատկերացնենք, որն է այս խաղաքարերից սև, որ ստացվի մատային դիրք։ Եվ շախմատում սա այն բազմաթիվ դեպքերից մեկն է, որով մենք զարգացնում ենք մեր երևակայությունը։ Եվ այսպիսով դաս 3 տրամագիր 1 ահա այսպիսի տեսք ունի, և մենք փորձում ենք պատկերացնել, եթե C2 արքան լինի սև, ահա այսպես, ապա նա շախից հետո ունի փախչելու բազմաթիվ, տեսեք, ներողություն, B1 և B1 դաշտեր օրինակ։ Փաստորեն C2 արքան սպիտակ է։ Սա արդեն իսկ նշանակում է, որ մյուս արքան պետք է լինի սև, որովհետև եկեք կրկնվենք, երկու նույն գույնի արքա շախմատի տախտակին հնարավոր չէ։ Փաստորեն տեղի ունեցավ արքան պաշտպանում է թագուհուն, թագուհին հայտարարել է շախ, և սև արքան միաժամանակ թագուհին փակել է նահանջի հետևյալ դաշտերը, և սև արքան այստեղ կարող է վերցնել սպիտակ զինվորը որպես նահանջ։ Հիմա ինչ անենք, որ այս սպիտակ զինվորը վերցնել հնարավոր չլինի։ Պարզապես այն կարելի է ներկել սև գույնով, և մենք գիտենք, որ սեփական խաղաքարը վերցնել չի կարելի շախմատի օրենքներին։ Պաստորեն, սա այն դեպքն էր, երբ սեփական խաղաքարը խանգարեց փախուստի, դիմել փախուստի։ Մյուս զինվորը մենք թողնում ենք սպիտակ գույնի, ինչու, որովհետև բացի այն, սեք թագուին սահմանափակել էր արքայի շարժը, սև արքան կարող է նահանջել Y4, և եթե զինվորը սպիտակ է, ապա Y4 դաշտը գտնվում է սպիտակ զինվորի պաշտպանության ներքում։ Այսպիսով մենք ներկեցինք արքան D4-ի և D5-ի զինվորը սև գույնը, և տեղ ունեցավ մատային դիրք։ Դրամագիր 2-ս, և նույնպես երկու արքաներից մեկը պետք է լինի սպիտակ, եթե դա լինի D8-ի արքան, ապա մենք տեսնում ենք, որ շախից հետո նա ունի փախուստի դաշտ, E7 դաշտը։ Փաստորեն արքան D8-ի սպիտակ գույնի է։ Սա արդեն ավտոմատ նշանակում է, որ D7-ի արքան է սև։ Հիմա մենք տեսնում ենք, սև թագուին հայտարարել է շախ, փակել է A6-ը, ինչպես նաև C6 դաշտն ու C7 և B8 դաշտերը։ Սև արքան որպեսզի չնահանջի B6, զինվորը C5 դաշտի պետք է թողնել սպիտակ գույնի։ Այո, A8-ն էլ է թագուին փակել, և հիմա մենք տեսնում ենք, որ սև արքան կարող է վերցնել սպիտակ փղի, այս փղի, այսպես կարող է վերցնել, և ինչ անենք, որ չկարողանա վերցնել փղի, այն ինչպես եւ նախորդ օրինակում մենք փիղը ներկում ենք սև գույնի, փիղը դառնում է սև, և արքան չի կարող վերցնել սեփական խաղաքարը, նույնպես տեղի ունեցավ մատային դիրք, այսպես։ Դրամագիր 3 ունի հետևյալ տեսքը, և մենք այստեղ տեսնում ենք, որ B1 դաշտի արքան չունի իրեն հայտարարած շախ, ոչ մի խաղաքար, իսկ մատ հայտարելու համար մենք պետք է հայտարենք շախ։ Սա նշանակում է, որ B1 դաշտի արքան սպիտակ է, և փաստացի սև արքան կլինի A3 դաշտի արքան, ահա այսպես, և այն ունի իրեն հայտարարած շախ խաղաքար, դա C2 դաշտի ձին։ Ձին հայտարարել է շախ, փակել արքայի B4 նահանջը, միաժամանակ սպիտակ արքան փակել է երկրորդ հորիզոնական, A2 և B2 դաշտերը։ Հիմա ինչպես ենք անում, որ սև արքան չվերցնի սպիտակների ձին և չվերցնի սպիտակ զինվորը։ Այո, նույն օրինակով մենք այն ներկում ենք սև գույնի, դրանով իսկ սահմանափակելով սև արքայի շարժը։ Արքան, ինչպես գիտենք, չի կարող վերցնել
սեփական խաղաքարերը եւ ոչ միայն արքա եւ խնդրեմ տեղ ունեցավ մատ, ահա այսպես մեկ ձիու։ Նորից սպիտակ արքան փակել է երկրորդ հորիզոնականը, ձին փակել է B4-ը եւ միաժամանակ հայտարարել շախ։ Դրամագիկ չոս։ Մենք տեսնենք, որ D7 դաշտի արքային ոչ մի խաղաքար շախ չի հայտարարել։ Ոչ փղերը, ոչ թագուին, ոչ նավակը։ Նշանակում է այն սպիտակ է։ Դա իր հերթին նշանակում է, որ սև արքան F8 դաշտի արքան, որը գտնվում է, տեսեք, բազմաթիվ խաղաքարերի հարձակման տակ։ Հիմա, այսպես ասած, երրակի շախ հնարավոր չէ շախմատում, երբ 3 խաղաքարեր միաժամանակ շախ են հայտարարել։ Եկեք հերթով մտովի պատկերացնենք։ Ենթադրենք, հզոր թագուին է հայտարարել շախ, արդյոք տեղի ունենում մատային դիրք։ Արքան կարող է վերցնել ահա այս անպաշտպան նավակը։ Եվ ինչպես նախորդ օրինակներում, մենք նավակը կարող ենք ներկել սև գույնի, որ արքան ընդհանրապես G8 դաշտի վրա շարժվելու հնարություն չունենա։ Թագուին հայտարարել է շախ, փակել է միաժամանակ 7-րդ հորիզոնականը, սպիտակ արքան թույլ չի տալիս, որ սև արքան դիմի փախուստի, ինչպես նաև փիղը, բայց միաժամանակ փիղն ու թագուին նույնպես այս հնարավոր չէ, որ այս սկզբունքով հայտարարեն շախ։ Հիմա ինչպես անենք, որ այս պարադոքսը վերանա մեզ հայտնի միջոցով։ Մենք սև փիղը նույնպես ներկում ենք G7 դաշտի փիղը նույնպես ներկում ենք սև գույնով։ Եվ այստեղ կարող է հարց առաջանալ, իսկ եթե փիղը վերցնի թագուհուն, փիղը չի կարող վերցնել թագուհուն, որովհետև ինչպես մենք նախորդ ուսումնական տարիներում ուսումնասիրել ենք, այն գտնվում է բացարձակ կապի տակ։ Շախմատային օրենքներ նա իրանք չունի շարժվի, որովհետև շախը կբացվի։ Տեսեք, շախը կբացվի։ Եվ մենք տեսնում ենք, որ խաղատախտակին մատային դիրք է։ Խնդրեմ, ահա այսպես։ Սև գույնով մենք ներկեցինք G7 դաշտի փիղը, G8 դաշտի նավակն ու իհարկե F8 դաշտի արքան։ Այսքանն էր 3-րդ դասընթացի տնային վերլուծությունների չափաբաժինը։ Շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար և միշտ օրհնում։